անում, որ որոշ պաշտոնատարների կողմից տեղեկատվությունը մի քիչ կբացատրեք, կմանրամասնեք, եթե կարող եք։ Տեսեք, որոշ լրատվականներ գրել էին, չեմ ուզում շատ մանրամասնեմ, որովհետև ես միշտ չեմ ցանկացել որը մեկի ընտանիք կամ անկողին մուտք գործել։ Ես միջադեպի եմ մասնակից եղել Վագն Ալեքսանի Մարիկի հետ կապված, ով որ արդեն մահացել է, չեմ ուզում էլ այդ թեման շատ ծավալենք, որովհետև վերջերս է մահացել մարդուն նկատմամբ ուղղակի հարգանքից դրդված։ Այսինքն դա նկատի ունեք այդ ամենի պատճառով էին ձեզ փորձում բանտարկել։ Դա պատճառներից մեկն է։ Դա պատճառներից մեկն է։ Դե մնացածը այն, որ ես քաղաքական process-ի մեջ եմ։ Բագրատ Սրբազանի հետ 10 տարուց ավել ես գործունեություն եմ ծավալում։ Սա նաև ինչպես Իգորը Սարգսյանն իր խոսքում ասեց նախորդ անգամ, ասեց Լիդիային խնդրում եմ որպես զենք մեր դեմ մի օգտագործեք տղամարդկանց դեմ, բայց նախորդ նիստին դա չազդեց որևէ կերպ դատահանի վրա։ Այս մի շաբաթում ինչ փոխվեց ձեր կարծիքով։ Տեսեք, ես անկեղծ շատ հուզված եմ, որ մեր արժանապատիվ ժողովուրդը ընդվզեց այդ ամեն ինչին, տեսնելով այնքան ակնհայտ է, որ այստեղ ահաբեկչություն չկա, այնքան ակնհայտ է, որ ապօրինի մեզ պատժի են ենթարկում, սա խափանման միջոց չէր, սա պատժի ձև էր, որ ապօրինի պատժում են մեզ մեր քաղաքական հայացքների համար, նույնիսկ քրեական գործի մեջ գրել էին առաջի դատական նիստին քննիչը ասեց, ասում է Լիդիա Մանթաշյանը գաղափարական թշնամանք ունի գործող իշխանությունների հետ, այդ պատճառով խնդրում ենք, ասենք, իրան տանել 2 ամիս կալանքի։ Դատական նիստի ժամանակ է նույնիսկ դա շեշտվել, հետո հասկացան, որ իրանց դեմ է աշխատում, դա սկսեցին այդ ձևակերպումը չօգտագործել, բայց քրեական գործի մեջ գրված է դա, որ գաղափարական թշնամանք ունե մեծ իշխանությունների հետ։ Այդ է պատճառը, ուրիշ բան չկա։ Ազատագրական պայքարը շարունակվելու է, ոնց ինչ։ Ես ճիշտն ասած դա մի փոքր այսպես կատակով ասում էի մեր տղաների ազատագրական պայքարի համար, բայց Հայաստանը պետք է ազատագրվի, այսպես չի կարող մնալ Հայաստանը ու երկար չի կարող գոյատևել, եթե այս իշխանությունները շարունակեն ունենալ այն լծակները ինչ որ ունեն, այսինքն մենք ինչ որ մի ճանապարհով կլինի ընտրություն, կլինի չգիտեմ, հեղափոխություն ինչ-որ մի ճանապարհով պետք է ազատագրենք մեր Հայաստանը ու դա ես 20 թվականից հետո ինչ եղել է, երևի միայն մի քաղաքական ուժ կա, որի կազմակերպող ցույցերին չեմ մասնակցել, ինչ եղել է, այս բոլորին մասնակցություն ունեցել եմ, փորձել եմ, ես պարզ մարդ եմ, հա, ես որևէ տեղ առաջնորդը չեմ եղել, ես պարզ գնացել մասնակցել եմ, միայն այստեղ, քանի որ իմ հոգևոր ծնողը եւ ում հետ ես որ կողքի աշխատել եմ Բագրատ Սրբազանը, ով որ առաջնորդում էր այս Սրբազան պայքարը, այստեղ մի քիչ իմ մասնակցությունը ավելին է եղել, բայց 20 թվականի պատերազմից հետո ամենտեղ ես իմ մասնակցությունն ունեցել եմ։ Դա մի մեծ ընթացք է, որը եկավ հասավ Սրբազան պայքար ու վստահ եմ, որ շարունակվելու է, տեսնենք ինչ ձևով։